Ողջույն, հարգելի հեռուստադիտող։ Եթերում կրկին Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Այսօր ձեզ հետ կուսումնասիրենք Ռուսաստանի զարմանահրաշ բնության ամենալայնածավալ անտառը՝ Սիբիրում գտնվող Տայգան։ Տայգան զբաղեցնում է հսկայական տարածություն, գրեթե 7 միլիոն քառակուսի կիլոմետր։ Հիմնականում փշատերև անտառներով ծածկված տարածքը ձգվում է Սպիտակ ծովից մինչև խաղաղ օվկիանոս։ Հյուսիսում Տայգան սահմանակից է անտառատունդրային, հարավում լայնատերև անտառների գոտուն։ Մեր տեսանյութը կպատմի Տայգայի կենդանական ու բուսական աշխարհների, ինչպես նաև այս անտառի բնական պաշարների մասին։ Տայգան աշխարհի ամենամեծ պետությունում գտնվող ամենամեծ անտառն է։ Իսկական ռուսական ձմռանը կարելի է հանդիպել թերևս միայն Տայգայում։ Այստեղ և խստաշունչ ցուրտն է, և խորը ձնածածկը, և խիտ անանցանելի անտառը։ Տայգան յակուտերեն բառ է, թարգմանաբար նշանակում է անտառ։ Գիտնականները Տայգա են անվանում բնական որոշակի գոտու փշատերև անտառները։ Տարբերում են մութ փշատերև Տայգա, լուսավոր փշատերև Տայգա և սոճու անտառներ գոտիները։ Այս անտառը կազմում է Ռուսաստանի անտառային ֆոնդի 75%-ը։ Փխրուն գեղեցկություն, կենդանիներ, որ կանգնած են վերացման եզրին, շլացնող վայրի բնություն ու չբնակեցված տարածքներ։ Տայգան իր աշխարհագրական դիրքով գտնվում է ցուրտ կլիմայական գոտում, որտեղ մեծ տարածություն են զբաղեցնում հավերժական սառույցները։ Հաճախ ջերմաստիճանը հասնում է մինչև մինուս 70 աստիճանի։ Զարմանալի է, բայց այսպիսի եղանակային պայմաններում Սիբիրի որոշ հատվածներ մշտական բնակեցված են։ Տայգայում բացի որսորդությունից և ձկնորսությունից, բնակիչները զբաղվում են նաև անտառահատմամբ և գետերով անտառանյութի տեղափոխմամբ։ Անտառներում, առանձնապես եվրոպական Տայգայում, կան մշակման հողատարածություններ։ Ողողվող մարգագետիններում գետերի երկարությամբ բնակիչները զբաղվում են անասնապահությամբ։ Բավականին հարուստ է Տայգայի բուսական աշխարհը։ Հյուսիսում, այնտեղ, ուր Տայգան սահմանակից է տունդրային, հազիվ միայն մամուր կարելի է գտնել, սակայն հեռավոր արևելքում, ուսուրական Տայգայում, վայրի խաղող է աճում։ Բայց ահա անտառային ձիաձետ, գետնամուշկ, պտերներ, թթվախոտ աճում է գրեթե ամբողջ Տայգայում։ Տայգան հսկայական հարստություններ ունի, որոնցից ամենակարևորն իհարկե անտառափայտն է։ Տայգայի մյուս հարստությունը մորթին է։ Տայգայից բացի աշխարհում ոչ մի տեղ այսքան շատ մուշտակամորթ գազաններ չեն բնակվում։ Այստեղ կա և սկյուռ, և սամույր, և կզաքիս ու սիբիրյան կզաքիս, և ջրաքիս ու ջրասամույր։ Սակայն Տայգայի իրական տիրակալները արջերն ու գայլերն են։ Շատ են նաև խոշոր եղջերավոր կենդանիները։ Թանձր անտառներում կարելի է հանդիպել թռչունների ավելի քան 300 տեսակի։ Տայգայում բնակվող որոշ կենդանիներ ու թռչուններ գրանցված են մոլորակի կարմիր գրքում։ Բուսական հարստություններ են սիբիրյան սոճու կաղինները, չիչխանն ու կյանքի արմատ շենշենը։ Տայգայի ճահիճներից հավաքում են լորամիր, շատ են նաև հատապտուղներն ու սնկերը։ Տայգայի գոտու ընդերքը հարուստ է ալմաստով ու ոսկով, նավթով ու գազով, արժեքավոր միներալներով ու հանքաքարերով։ Սակայն դժվար անցանելի ճահճապատ տարածքների պատճառով այս անտառը դեռևս մինչև վերջ ուսումնասիրված չէ։ Ամեն տարի ձյան հալվելուն պես այստեղ են շտապում շատ հետազոտողներ։ Տայգան հաճախ անվանում են մոլորակի կանաչ թոքեր, քանի որ մթնոլորտի մակերեսային շերտի թթվածնային և ածխածնային հավասարակշռությունը կախված է հենց այս անտառների վիճակից։ Բնության այս յուրահատուկ հուշարձանը պահպանելու համար նրա տարածքում ստեղծվել են մի շարք արգելանոցներ և ազգային պարկեր։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։